Իմ ծնողները էս տան մեջ են ու իմ ծնողները չեն ուզել լքել էս տունը ու քանի օր ա իրանք չեն ուզել լքել էս տունը, ոչ կվաճառվի, ոչ վարձով կտրվի, ոչ էլ եսի ինչ։ Ինչ կանե օր որոշ բուրունդուկներ կցանկանան, բայց դե իրանց ո՞վ է լսողը։ Կոնկրետ ես, բացի իմ ծնողներից, ըսկան ժամանակ ոչ ոքի ոչ լսել եմ, ոչ է կլսեմ։ Ամեն մե խոսողին էլ պիտի մարդ չլսե, բացի իրա ծնողներից։ Մանավանդ որ իրանք քո ծնողներից լավ խորհուրդ հաստատ չեն տա։ Ու եթե էս տունը պիտի քանդվի, հաստատ ոչ բարեկամների ձեռքով։ Ավելի լավ է քանդվի ադրբեջանցիների ձեռքով, քան թե բարեկամների կամ առավել ևս հարևանների ձեռքով։